Հանուն հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն։ Մարգարե հյուրուն գավառի պատի ոչ ունի։ Երևի շատ հաճախ սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, այս թեւավոր արտահայտությունը, նախադասությունը լսել եք, որ Մարգարեն իր սեփական գավառում անձը իր միջավայրում, իր ընտանիքում պատիվ շատ չունի։ Գնահատված չի լինում Մարգարեն իր գավառում, ավելի մյուս գավառներում, ովքեր հերվից ճանաչում են, լսում են եւ արժևորում են Մարգարեին անձին, ով Աստուծո պատգամաբերն է։ Այսօր, սիրելի հավատացյալներ, Հայոց մեր Սուրբ Եկեղեցին հիշատակում է Եղիա Մարգարեի օրը։ Հոգեգալուստից հետո, հարության 50 օրերից հետո, մենք առաջին Կիրակին է, որ անցանք մեր բնականոն Կիրակնորյա ընթացքին։ Եվ պատարագից առաջ ես մեր երգչախմբին, Տիգին Լիլիին ասացի, որ այլևս պատարագի փոփոխություններ չկան բացառության մեծ տոների եւ հասարակ պատարագներ ենք անելու Կիրակնորյա հարության խորհրդով։ Հարության շրջանը ավարտվեց, հոգեգալուստը ավարտվեց եւ այդ պարս Կիրակիներից առաջին Կիրակին մեր եկեղեցին հիշատակում է Եղիա Մարգարեի հիշատակությունը, անունը։ Մեր եկեղեցի երբեք Սուրբերին Կիրակի օրը չի տոնում։ Եվ այդ պատճառով Եղիան էլ չի տոնվում այսօր, այն հիշատակվում է։ Ինչու՞, որովհետև նա որպես Սուրբ, որպես Մարգարե այս երկրի վրա չի նահատակվել, չի մահացել, նա գերեզման չունի, նա ողջ վիճակով, կարգով համբարձվել է երկինք։ Եվ երևի շատերը տեսած կլինենք այդպիսի մանրանկարներ, այդպիսի ֆիլմեր, թե ինչպես հրեղեն կարգի մեջ Եղիան ամպերի մեջ վերանում է երկինք։ Եղիան մի Մարգարե էր, հին կտակարանի Աստվածաշնչի, ուրեմն առաջին հատվածի Մարգարեների շարքին, որ Քրիստոսից առաջ 9-րդ դարում է ապրել, այսինքն 900 մոտավորապես 900 տարիներ առաջ Քրիստոսից առաջ նա ապրել է, եւ Աստուծո խոսքի շատ խիստ նախանձախնդիր քարոզող է եղել, Աստուծո հավատքի ամուր հավատացյալ եւ պաշտպան է եղել, եւ իրականում ովքեր են եղել Մարգարեները, եկեք այսօր մի քիչ խորհրդացենք այդ մասին։ Շատերը մտածում են, որ Մարգարեն այն անձն է, ով կարող է կանխատեսել ապագան, տեսնել ինչ-որ բաներ եւ այդ ապագայի մասին նշաններ տեսնել, կանխագուշակել եւ խոսել ժողովրդին։ Սա թերևս ճշմարտություն ունի, բայց ոչ ամբողջական է, որտեղ Մարգարեի առաջին նպատակը, Մարգարե բարի առաջին նշանակությունը Աստուծո պատգամաբերն է, Աստուծո խոսքի փոխանցումն է, փոխանցողն է։ Այսինքն Աստուծո հետ խոսող, շփվող եւ Աստուծո խոսքը մարդկանց բերող անձն է։ Եվ եթե ընթերցենք հին կտակարանի մեջ, կտեսնենք, որ բազմաթիվ Մարգարեների մասին պատմություններ կան եւ նրանց գրքերը անգամ կան, նրանց խոսվածքի, կյանքի, նրանց դարաշրջանի պատմությունների մասին եւ այն բոլոր խոսքերի մասին, թե ինչպես Աստված խոսել է մարդուն իր ընտրյալ Մարգարեների միջոցով։ Այսինքն Աստված որպես ճշմարտություն հայտնվել է, Աստծո խոսքի ճշմարտությունը հայտնվել է մարդուն Մարգարեների միջոցով։ Եվ Եղիա Մարգարեն այդ բազմաթիվ Մարգարեներից մեկն էր, որ Աստծո խոսքի հավատարիմ, ճշմարտության հավատարիմ պաշտպան էր, ուժեղ հավատացյալ, զորավոր մի մարդ, որ ապրում էր
İsraili sahmannerum եւ այդ ժամանակ իսրայելի ակաբ արքայի դարաշրջանում ով կնության էր առել ուրեմն Հեզաբել անունով մի փյունիկեցի կնոջ որ կրապաշտ էր պաշտում էր տարբեր տեսակի ուրեմն կուրքերի եւ այդ ժամանակ ինչպես քրիստոնեական կամ ընդհանրապես հին գտակարանի պատմությունն է մեզ թելադրում այդ ժամանակ մոտավորապես 450 տեսակի կրապաշտության հավատքներ կային կուրքեր կային բահաբի այսինքն այդ ժամանակվա մեծագույն աստուծո հավատալիքներ կային եւ շուրջ 1000 քուրմեր ծառայում էին իսրայելի սահմանում որպես այդ ճշմարիտ աստուծո մեկ աստուծո մի աստվածության հավատքը շեղեին եւ այս Հեզաբել թագուհին որ օրվա թագավորի կիններ Փյունիկիայից նա հալածում էր բոլոր այն մարդկանց ովքեր որ աստուծո ճշմարիտ հավատքի մասին էին խոսում Եղիան էլ այդ մարդկանցից մեկն էր որպես մարգարե եւ նա հանդիմանում էր այդ կրապաշտությունը Եվ այդ պատճառով նա ենթարկվեց բազում հալածանքների։ Եվ ի վերջո նա խոստացավ, որ մեծագույն նշան պիտի լինի Իսրայելին։ Նա իր աղոթքով երկինքը փակեց եւ 3.5 տարի երաշտ եղավ Իսրայելում։ Անձրև չեղավ։ Եվ նա հեռացավ։ Գնաց քաղաքից դուրս, Իսրայելի սահմաններից դուրս, բնակություն հաստատեց, հետո վերադարձավ եւ թագավորին ասաց, որ քո բոլոր քուրմերին կարող ես անել ամենաբարձր լեռան գագաթին եւ նրանք թող զոհ մատուցեն Աստծուն։ Եթե Աստված կիջնի եւ այդ զոհը կընդունի կրակով, ուրեմն նրանց հավատքը ճիշտ է։ Եվ մի քանի 100 քուրմեր հավաքվեցին եւ չկարողացան այդ կրակը իրենց աղոթքով իջեցնել։ Եղյան իր ձեռքերը տարածեց երկինք եւ ճշմարիտ Աստծո հավատքով խնդրեց, որպեսզի Աստված նշան տա ժողովրդին, որ ինքն է ճշմարիտ եւ միակ Աստված։ Հոգի Աստված, ոչ թե նյութ Աստված։ Եվ այդ ժամանակ հրաշք է տեղի ունենում եւ հրկիզվում է այդ ամբողջ ուրեմն զոհը եւ իհարկե այդ զողությունը ընդունվում է Աստուծո կողմից։ Եվ Եղիան մարգարեն փաստորեն այդ հրաշքի արդյունքում շարունակում է իր աղոթքը եւ Տերը անձրև է տեղացնում երկնքից Իսրայելի վրա։ Եվ այդ երաշտը ավարտվում է եւ ուրեմն այդ ամբողջ աղքատությունը Եվ դժվարությունները վերանում են, որովհետև Եղիայի աղոթքը զորավոր։ Ուրեմն այսօր այդ Եղիա Մարգարեի հիշատակության օրն է մեր եկեղեցում, եւ այդ պատճառով ես ուզեցի մի փոքր պատմություն խոսել Եղիա Մարգարեի մասին։ Բայց ես ուզում եմ իմ խոսքի երկրորդ հատվածում հատկապես խոսել Եղիա Մարգարեի հրաշագործության ակումբի մասին։ Եղիան կատարյալ հավատացյալ էր։ Ինչ է հավատքը մեր կյանքում։ Երբ մենք մտածում ենք առաջին պահին, առաջին բանը, որ մեր մտքում գալիս է, վստահություն։ Մենք պիտի վստահենք Աստծուն, որ հասկանանք Աստծո ներկայությունը մեր կյանքում, ընդունենք, ընկալենք, ճանաչենք, եւ այդ վստահությունը մեզ հավատք է մեր կյանքում առաջացնում։ Ուրեմն հավատքը սիրելիներ առաջին հերթին վստահություն է, բայց այն մի երևույթ է, որ բնածին է մեր կյանքում։ Աստված մեր մեջ հոգևոր իր մասնիկն է դրել, նյութից մեզ արարելով իր կենթանության շունչն է փչել մեր վրա, եւ մենք այս մասին ես հաճախ խոսում եմ, տարբեր նշաններով կարող ենք ճանաչել, որ մենք հոգևոր արարածներ ենք նաեւ։ Բացի զգացական, տեսանելի եւ զգալի նյութ լինելուց, նաեւ մենք իմացական արարածներ ենք։
Եվ այդ իմացությունը մեր հոգու արկայությունն է, մեր ներաշխարհում։ Երբ մենք սիրում ենք, երբ մենք հիշում ենք, երբ մենք կարեկցում ենք, երբ մենք խղճում ենք, սրանք բոլորը այն փոքրիկ դրսևորումներն են, որ մեր հոգու կենթանության դրսևորումներն են։ Ուրեմն այս է հավատքի նշանները մեր կյանքում։ Եվ Աստված մեր մեջ այդ հոգին դնելով բնածին ձգտում է թողել, որ մենք միշտ ձգտենք այդ ճշմարտության, այդ Աստուծո գիտության։ Մարդիկ, սակայն, հաճախ նյութ են փտրում, որպեսզի նյութի միջոցով Աստծուն պաշտեն։ Եվ այդ է պատճառը, որ Իսրայելի ժողովուրդն էր Եղիայի ժամանակ, Քրիստոսից առաջ 9-րդ դարում, ինչպես ասացի, ճշմարիտ Աստծո հավատքից շեղվել էին, որտեղ մշտապես նրանք ուզում են մի բան տեսնել, այդ տեսնելու միջից հավատալ, տեսնել, շոշափել նոր հավատալ։ Բայց Աստված, ինչպես ավետարանն է ասում, հոգի է, եւ մենք հոգեպես պիտի նրան երկրպակենք եւ փառաբանենք։ Ուրեմն այս է հավատքի ակունքը, որ այն իմացական, ոչ զգացական բաների մեր հետ է կապված։ Այսինքն Աստուծո հետ է կապված եւ մեր բնածին կապվածությունը ձգտումը այդ Աստծուն։ Ուրեմն երբ Եղիա մարգարեն ահոթեց եւ Աստված նշան տվեց, այսօր ավետարանի մեջ Ղուկաս առաքյալը պատմում էր մեզ, որ Եղիան ինչպես վկա եղավ եւ այդ նշանը ցույց տվեց, եւ հետագային այդ նույն Եղիան, որովհետեւ նա երկինք էր համբարձվել, նա փնտրում էր Աստծուն։ Եղիայի երկրորդ հիմնական նախանձախնդիր կեցվածքի դրսևորումը Աստծո փնտրտուքն էր։ Նա փնտրում էր, նա երբ առանձնացավ, Ակաբ թագավորից առանձնացավ եւ հերացավ, նա Աստծուն էր փնտրում։ Եվ կրակ եղավ, նա վազեց եւ փորձեց այդ կրակի մեջ Աստծուն փնտրել, եւ տեսավ, որ այնտեղ չի Աստված։ Երկրաշարժ եղավ եւ լեռները կարծես իրարից առանձնանում էին, եւ նա մտածեց, որ այնտեղ է Աստված, եւ փնտրեց, այնտեղ էլ չեղավ։ Անսպասելիորեն մի զեփյուրի միջից Աստված խոսեց նրա հետ, եւ միշտ նա փնտրում էր Աստծուն, եւ ուզում էր տեսնել Աստծուն։ Այդ պատճառով է սիրելի հավատացյալներ, որ Աստված իր դեմքը ցույց տվեց Եղիային։ Գիտեք ինչպես, նոր կտակարանում Աստված իր սիրելի երեք աշակերտների հետ բարձրացավ Թաբոր լեռ վարդավարի տոնին, մենք հիշատակում ենք, պայծառակերպվելու, պայծառակերպության համար։ Պայծառակերպության ժամանակ երկու հին կտակարանի մարգարեներ հայտնվեցին Քրիստոսին՝ Մովսեսը եւ Եղիան։ Եղիան հայտնվեց, որպեսզի տեսներ Աստծուն, որտեւ նա ամբողջ իր կյանքում փնտրում էր Աստծուն։ Այսօրվա մեր տոնակատարության, հիշատակության մեծագույն պատկամը Աստծուն փնտրելու մեր ունակության, նորոգության մեջ։ Որ եթե մենք Աստծուն փնտրենք, եթե իր սրտե Աստծուն փնտրենք, անգամ եթե Աստված խոսել է մեզ հետ, Աստված բազմաթիվ նշաններ է ցույց տվել մեզ, մենք այդ ամենը տեսել ենք, ապրել ենք, բայց երբեմն շեղվել ենք նյութի, առօրյայի, պաշտոնի, չգիտեմ, կարողության, իշխանության, չգիտեմ ինչի պատճառով հանկարծ շեղվել ենք, եւ մենք շարունակել ենք ձգտել, փնտրել, տեսնել Աստծուն, Աստված իր դեմքը միշտ մեզ ցույց է տալու, Աստված հայտնվելու է։ Եվ Աստված գործում է մարդու մեջ, հավատքը, սիրելիներ, այնպիսի մի բան է, որ Աստծո շնորհքով է միայն գործում։ Աստված մի բան է, որ մեր կյանքում Աստծո շնորհքով է նորոգվում եւ գործում։ Ուրեմն, եթե մենք հավատում ենք, ուրեմն Աստված շնորհ կպիտի տա։ Մենք անցյալ Կիրակի Սուրբ Հոգու տոնը տոնեցինք, շնորհքի այցելության տոնը տոնեցինք։ Այդ շնորհի այցելությամբ է
որ մեր հավատքը նորոգվում է։ Հակառակ դեպքում, եթե այդ հավատքը այդ հոգով նորոգված չէ եւ մեր կյանքում չի դրսեւորվում, ի՞նչ օգուտ ունի։ Բազմաթիվ մարգարեների, արտարների, հեղափոխիչների հալածել են հին կտակարանում, նոր կտակարանում, նոր կտակարանից հետո քրիստոնեական եկեղեցու ողջ պատմության ընթացքում, բայց այդ անձինք են եղել հոգևոր իմաստով այն Աստուծո հավատարիմ ծառաները, ովքեր փնտրել են Աստծուն եւ իրենց հավատքով հանդիպել են Աստծուն։ Ուրեմն այսօրվա մեր խորհրդատվության հիմնական թելադրությունը այն է, որ եթե մենք վստահություն ունենանք Աստուծո հանդեպ, փնտրենք Աստուծո արդարությունը եւ ճշմարտությունը Սուրբ Գրքի ճամփով, ընթերցանության եւ գիտության ճամփով, Աստված մեզ հայտնվելու է եւ խոսելու է մեզ։ Ես իմ խոսքի այսօրվա ավարտին ուզում եմ ջերմորեն ողջունել մեր Հայաստանի Հանրապետության մեր հարգարժան դեսպանին, Բալկյան 3 հանրապետություններում, որ շուրջ 1 տարի իր անդուր ծառայությունն է բերում մեր 3 հանրապետություններում, ներկայացնում է մեր երկիրը, մեր երկրի քաղաքականությունը, մեր երկրի ուղղությունները եւ կապեր է ավելի ամրացնում։ Ես ուզում եմ ողջունել նաեւ մեր Լատվիայի պատվո հյուպատոսին, որ այստեղ է դեսպանին ուղեկցելու եւ մեր պատարագին մասնակցելու, եւ իհարկե մեծ ջերմությամբ ուզում եմ ողջունել նաեւ ներկայությունը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի փոխնախարարի, որ այստեղ է, մեզ հետ է, աղոթակից է եւ բարի եք եկել ձեր տուն, ձեր հոգեոր տուն, ձեր Սուրբ Եկեղեցին, առաջնորդանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Եկեղեցին, այն այստեղի հայերի եւ աշխարհի բոլոր հայերի հոգեոր տունն է, եւ մենք ուրախանում ենք, մեր սիրտը ծաղկում է, երբ նոր հայ է գալիս, նոր հավատացյալ է գալիս, մեր համայնքը ավելի ակտիվ է մասնակցում մեր Աստված պաշտություններին եւ արարողություններին եւ գալիս է այստեղ Աստծուն փնտրելու։ Ուրեմն ձեր գործերին հաջողություն, ձեր առաքելության այս երկրում եւ մյուս Բալթյան երկրներում Աստուծո հաջողության եւ խաչի պահպանության միշտ հաղթանակներ եւ պսակներ, նոր պտուղներ, իշինություն մեր հայրենիքի եւ ի պայծառություն մեր ժողովրդի, որի ծառայության նաեւ դուք եք կոչված։ Մենք հոգևոր ծառաներ, դուք որպես իշխաններ, ծառաներ մեր ժողովրդի, որպեսի մեր ժողովրդի նավը իմաստությամբ առաջնորդեք դեպի նավահանգիստ։ Բարի եք եկել, ձեզ բարի կեցություն եւ հաջողություններ։